Jehovah am vrea că n-ați mai lovit. El va da la select fata de câteva examen din tip, va suge cu avorul și în tot de lungi meci. El rog, ca asta ne-a adus în seama, ne-a adus în seama. Au el cu el tot tăție, tot mă seama zen, suntem vorbim și cu veci mai cam, el cu jumece, nu cum vreau să mă spuneți. Orice dată de funcționare în jurez, și noi dacă sunt spus. Nach, ինչ մեդամերն է փաչած վերահսկողությանը այնտեղ որտեղ հնարավոր եղավ վերահսկողությունը իրականացնել հանձնաժողովների անդամների կամ ստացած հանցած միջոցով այդտեղ ընտրությունների արդյունքները մոտ 50% էր մասնակցությունը եւ հիմնական մեծամասնությամբ այդտեղ Ռաֆի Հովանեսյանը շարել ձայները այնտեղ որտեղ չի հնարավոր չի եղել այդտեղ մյուս տեխնատուն մեծագույն Սերժ Սարգսյանը 80-90% է հավաքել 80-90% մասնակցության պայմաններում։ Սա մեկ։ Ինչ վերաբերում է սահմանադրական դատանի որոշմանը։ Մենք խնդրել ենք, որպեսզի ըստ էության անդրադառնա եւ ոչ թե մեխանիկական ձևով։ Դա չարեցի, սակայն մեխանիկական անդրադառնալու պայմաններում մենք մի կարևոր հանգամանքի էինք անդրադարձել վարչական դատարանի որոշումը, որին վերջում իրենք են անդրադարձել։ Բայց մի մասով, այդ որոշման մեջ հստակ նշված է, որ Սերժ Սարգսյանը Հանրապետության նախագահի նախկին տեխնացու է։ Օրենքի ուժով մինչև այս պահը պետք է համարվեին տեխնացուներ, նախագահի տեխնացուներ։ Սակայն այդ վճռով, այդ որոշմամբ արդեն գնահատական տրվել է որպես նախկին տեխնացու։ Ես մտածում էի այս հարցին ինչպես պետք է գնահատական տա սահմանադրական դատարանը, որովհետև դա ընդունելու դեպքում մեր դիմումը պետք է բավարարվեր։ Մենը շրջանցեցին, այդ մասին ընդհանրապես չխոսեցին։ Ազգային ժողովի 6 խմբակցություն կա, որոնցից իշխանական խմբակցությունը ընդամենը 2-ը։ Եվ յուրաքանչյուր խմբակցություն տեղամասային ընտրական հանձնաժողովներում, որոնք առավել ակտիվ դերակատարում ունեն ընտրական գործընթացում, ունի ուղիղ 1 ներկայացուցիչ։ Այսինքն հանրապետական կուսակցությունը ունի 1 ներկայացուցիչ, ուղիղ նույնքան, ինչքան ունի ՀԱԿ-ը, ունի ժառանգությունը, դաշնակցությունը, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, օրինաց երկիրը։ Այսինքն մենք բոլոր կուսակցությունները կրում են պատասխանատվություն եւ հավասար պատասխանատվություն ընդրական գործընթացի հետ։ Եվ եթե բոլորը պատշաճ կատարեն իրենց գործառույթները, կարծում եմ հանրային վստահությունը անխուսափելիորեն կկայանա։ Բայց նա օրենսդրական այն փոփոխությունները անելու, որ կատարվել են, դա համահունչ չհամարեմ Գիտեք, իհարկե ես շարունակել եմ որպես ազգային ժողովի պատգամավոր մտածել, թե այդ ինչ քայլ կարող եմ կատարել, որպեսզի մենք փորձենք ավելի նվազեցնել հնարավորությունները քաղաքական հայտարարություններ անելու ընտրություններից հետո։ Բայց որպես կանոն այն գործիքները, որոնք կան, նրանք պետք է սկսեն գործել, այսինքն եթե որևէ մի քաղաքական ուժ հայտարարում է իր բացական գնահատական ընդրական գործընթացի հետ կապված, առնվազն պետք է նշի, թե իր կողմից այդ պրոցեսին ներգրաված հազարավոր անձինք ինչու չեն օգտվել օրենքով, եթե կային խնդիրներ, օրենքով իրենց ընձեռած հնարավորություններից գրելու հատուկ կարգիք, ներկայացնելու բողոք եւ այլն, եւ վերջիվերջո վերահսկելու այդ գործընթացը։ Գիտեք, եթե այդ ինստիտուտները սկսեն գործադրվել եւ հետո նոր հարցադրում արվի օրենսդրական բարելավումների, ես դա կհասկանամ։ Այնուամենայնիվ, ես համարում եմ, որ ես շարունակելու եմ մտածել եւ չի բացառում, որ որոշ նոր առաջարկություններ անեմ ընտրական օրենսգրքի հետ կապված, որպեսզի ավելի ցծուն դարձնեմ քաղաքական ուժերի պատասխանատվությունը, որպեսզի չլինեն քաղաքական ուժեր, որոնք ունեն նույնքան իրավունքներ, ինչքան ենթադրենք հանրապետական կուսակցություն ներկայացնող հանձնաժողովի անդամները, բայց նրանք կանգնեն մեղադրողի դիրքում, չկիսելով պատասխանատվությունը։ Ես կարծում եմ, դա անհրաժեշտ է։ Նախ առաջին հարցը մի քանի գնահատական տալ հնչեցված արդյունքներին, որովհետև նորից չնայած 3 օրերի ընթացքում, երբ ընթանում էր դատավարությունը, կարծում եմ բոլորին հայտնի դարձավ, թե ինչ քանակի դիմումների մասին է խոսքը, ինչ կերպ ու ինչ չափով, ինչ ծավալով է կողմը օգտվել իր իրավունքներից, ու այդ ամենից հետո
մերկապարանոց հայտարարություններ ու ռետորական ինչ-որ հարցադրումները կապված հազարավոր դիմումների չքննելու, դրանցից խուսափելու հետ եւ այլն մեր մասած ուղղակի տարակուսանք է առաջացնում, որովհետեւ մեկ անգամ եւս փաստվեց անգամ դատակնության ընթացքում, որ ներկայացված բոլոր դիմումները պատշաճ ընթացակարգերով քննություն անցել են, պատշաճ ընթացակարգերով քննարկվել են, չի եղել որևէ բողոք, որից որևէ հանձնաժողով հրաժարված լինի։ Այլ խնդիր է, որ այդ որոշումների քննության արդյունքում կայացված որոշումները գուցե չեն բխել դիմողի խոհերի, ցույցերի, ցանկություններից ու երազանքներից, բայց որ այդ որոշումները քննարկվել են, դա փաստ է։ Համաձայն չլինելու պարագայում կար իրավական ընթացակարգ, դիմել դատական կարգով վիճարկելու այդ որոշումները արվել է, իհարկե ոչ։ Այդ ամենը փաստվեց այս ամբողջ դատակնության ընթացքում եւ դրանից հետո ներկայացված սին դատողություններն ու գնահատականները մեղմ ասած անընդունելի են։ Ինչ վերաբերում է կոնկրետ 17.5 տեղամասի հետ կապված, համազանադրական դատարանի որոշումը իհարկե ստանալուց հետո թերևս ավելի բարձ կլինի, բայց որքան հրապարակման ընթացքում հետևեցինք այդ որոշմանը, որոշման պստության գնահատական տրվեց 17.05 տեղամասին, նրա արդյունքը համարվեց անվավ, ոչ հավաստի եւ անվավեր։ Բնական է մեկ տեղամասի հետ կապված որոշակի պաստական հանգամանքների գնահատման վերաբերմունքի դրսևորումը բնավ եւ որևէ պարագայում չի կարող վերաբերել մնացած բոլոր տեղամասերին։ Դա եւս համանդրական դատարանը իր որոշումներում շատ հստակ է արձանագրել, որ յուրաքանչյուր պարագայում գործ ունենք կոնկրետ պաստական հանգամանքների հետ, եւ եթե մեկ տեղամասում նկատվել է որևէ թերություն, բնական է դա ոչ մի դեպքում չի կարող, այսպես ասենք, տպավորություն ստեղծել կամ կարծիք ձևավորել, որ մյուսներում եւս եղել է նույնը։ Ավելին ես նույն կերպ կարձանգանք եմ, որ եթե մենք խոսում ենք 17.05-ի հետ կապված, 17.05-ի վրա եղել են դիմումներ, իսկ մյուսներում չկան այդ դիմումները, որովհետև չի էլ եղել թերություն։ Եթե լիներ, ապա այն անձինք, ովքեր 17.05-ով էին ներկայացրել որոշակի դիմումներ, կներկայացնեին նաև այդ ընթացքում։ Ներեւս պատասխանը սա է։